Ծնվել եմ Արցախում, Ասկերանի շրջանի գյուղ Սարուշենում։ Ավարտել եմ տեղի դպրոցը։ Ես ու ամուսինս հասակակիցներ էինք։ 15 տարեկանից արդեն սիրահարվել էինք, հանդիպում էինք, ու ընտանիքս դեմ չէր, որովհետև ինքը գյուղի լավագույն տղաներից մեկն էր ու դեմ լինելու պատճառ չկար։ Հետո ես դպրոցը ավարտելուց հետո ընդունվել եմ Արցախի պետական համալսարանի մաթեմատիկա բաժինը, իսկ ամուսինս Շուշիի տեխնոլոգիական համալսարան գյուղ մեքենայացում բաժիններ ընդունվել, բայց ինքը 6 ամսից արդեն անցել էր հայոց բանակ ժամկետային ծառայության։ Համալսարանը ավարտել եմ ես 2020 թվականին կորոնավիրուսի ժամանակ։ Համալսարանը ավարտելուց հետո արդեն դե ամուսինս 2 տարի ծառայությունը ավարտելուց հետո ինքն էլ էր վերադարձել հայրենի գյուղ, աշխատում էր իր հայրիկի հետ։ Մարտ ամսին նշանվեցինք, կորոնավիրուսի պատճառով նշանդրեք բան մեծ չեն կարել, բայց դա չէր խանգարում մեր երջանկությանը, մեր մեծ սիրուն, ապրում էին գյուղում երջանիկ։ Այդ ժամանակ թղթերս հանձնել էի, որպեսզի աշխատանքի անցնեի մեր հարևան գյուղի, էլի Ասկերանի շրջանի գյուղ Ակնախբյուր։ Այդ գյուղում պիտի մաթեմատիկայի, որպես մաթեմատիկայի ուսուցչուհի պիտի աշխատանքի անցնեի, բայց չհասցրեցի։ 2 շաբթի օրը, որ պիտի անցնեի աշխատանքի, կիրակի օրը սկսվեց 44-օրյա պատերազմը։Հորեղբորս թորնիկի կնունքն էր։ Գիշերը ամբողջ պատրաստությունը տեսել էինք, սեղանները պատկերացրեք, դրված էր, պիտի առավոտ վերկենայինք ու սկսեինք երեխայի կնունքը։ Ցավոք սրտի վերկացանք այդ բարձր ձայներից։ Սկզբից մտածում էի, երևի մեր հարևանն է, գորգն է, թափ տալիս կամ ինչ որ։ Հետո հեռախոսի զանգեց արդեն նշանածս, ասեց, որ տնից դուրս չգամ, ոչ մի տեղ հանկարծ չգնամ։ Հայրս արդեն դիրքեր էր գնացել, դե եղբայրս այդ ժամանակ դպրոցում ուսուցիչ էր աշխատում, ինքը տանն էր մնացել, դեռ բոլոր չէին դիրքեր գնացել, ու նշանածը զանգեց, որ դուրս գան բակ, դուրս եկա ու ասեց, որ ինքն էլ է դիրքեր գնում իր հորեղբոր հետ։ Ճանապարհեցի, ու հետո, որ հարսներին երեխաներին տարհանում էին գյուղից, ջահել հարցներով, երեխեքով մենք էլ գյուղից դուրս եկանք, թողեցի ընդեղ նշանածիս, եղբորս, հորս դիրքերում, ու մենք դուրս եկանք։ Այդ ճանապարհն է, որ երբեք չեմ մոռանում, թե ինչքան դժվար էր իմ համար թողնել ծնողներիս, մայրիկիս, տատիկիս, իրանք էլ էին մնացել գյուղում, ու մնացածին դիրքերում ու դուրս գալ, թե ինչա մեզ ապահով տեղ են բերում։ Հենց արդեն հրադադարը հաստատվեց, նոյեմբերի 28-ին միանգամ վերադարձանք գյուղ, Սարուշեն գյուղ, չնայած նրան, որ արդեն կողքի գյուղերը լրիվ թուրքերի տիրապետության հսկողության տակ էին անցել ու շատ վտանգավոր էր, բայց առանց մտածելու վերադարձանք, որովհետև այնտեղ էին նշանածս հայրս, եղբայրս ու իմ ընտանիքը բոլորը, ու տունս, ամուսնուս հարազատ եղբայրը դեռ ծառայության մեջ էր, ժամկետային ծառայության, ինքը հենց զորացրվեց հունվարի 30-ին, մենք ամուսնացանք, միջև երեխան ապրում էին ավելի հանգիստ, այսինքն վախեր չունենալով, ու չէի էլ մտածում այնտեղից դուրս գալու մասին, ամուսինս աշխատում էր, ես էլ անցա աշխատանքի գյուղի մանկապարտեզում, որպես տնօրենի օգնական, 6 ամիս էի հասցրել աշխատել բլոկադայի պատճառով, կաճ ռեժիմով սկսեցինք այնտեղ աշխատել, 44-օրյա ժամանակ թեկուզ էլի շատ զոհեր կային, բայց բուն մեր գյուղից ընդամենը մի զոհ ունեինք, ինքն է մեր գյուղում չէր ապրում, տարածքային և մարդկային կորուստներ կար, բայց մեր հայրենիքում էինք, մեր տներում էինք, աշխատում էինք, մի տարուց ծնվեց մեր բալիկը, Կարենը, գյուղի հարակից գյուղերը, քանի որ թուրքերն էին, անընդհատ կրակոցներ, այդ ձայների տակ մեծացնում էինք բալիկիս, ու այդ ժամանակ էլի չէինք մտածում, որ չնայած այդքան վտանգավոր էր, բայց մի այնպես ուժ էր տալիս մեր գյուղը, մեր տունը, չէինք մտածում լքելու մասին։
Մինչև 2023 թվականի սեպտեմբերի 19-ը։ Սեպտեմբերի 19-ին առավոտյան սովորականի պես ես աշխատանքի էի գնացել, բայց ամուսինս այդ ժամանակ տանն էր, մեկ էլ զանգում ա տնօրենը ինձ, որ Անահիտ դիրքերում ինչ-որ առաջ խաղացում են ունեցել, արագ երեխաներին տուն ենք ճանապարհում։ Միանգամից կազմակերպեցի, երեխաներին բոլորը եկան տարան, ու ես էլ վազելով տուն բարձրացա։ Այդ ժամանակ դեռ ուղակի դիրքերն էին մի քիչ անհանգիստ, բայց դիվերսիոններ թափանցում բան դեռ չկար, բայց մի քանի ժամից ծանր տեխնիկայով համ կրակում էին դիրքերին, համ ավտոմատներով դիվերսիոններ թափանցում էին անում, ու այդ ժամանակ գյուղի տղամարդիկ արդեն իջել էին դիրքեր, կանանց երեխաներիս անտառներով այլընտրանքային ճանապարհ կա, մեզ հանեցին մսմնա գյուղ, անտառների մեջ են մարդկանց էինք հանդիպում, ասենք ծերերից չէ գյուղի, որ է երկար ժամանակ արդեն անկողնային պարկած էին, ու այլընտրանք չկար իրանց պետքա ոտքով, մի կերպ տեղափոխենք մսմնա գյուղ, որովհետև արդեն գյուղի դիրքերից ահագին առաջ էին անցել նրանք, ու գյուղում մեր մնալը շատ վտանգավոր էր։ Դուրս եկանք տենց մի կերպ, հասանք մսմնա գյուղ, այդտեղ մի քանի ժամ մնալուց հետո մեր գյուղապետը մեզ տեղափոխեց Ստեփանակերտ, ու մնացինք այդտեղ։ Հետո այդ ժամանակ դեռ ոչ մեկից լուր չունեինք, հետո հերթով իմացանք լուրերը, առաջին իմացա եղբորս լուրը։ Եղբայրս գյուղի դիրքերում վիրավորվել էր, հոր եղբայրս փորձեց իրեն դուրս բերել իր ավտոմեքենայով, որովհետև այդ ժամանակ մեր գյուղապետը մնացած այլ վիրավորներին տեղափոխում էր հիվանդանոց, հոր եղբորս որ ուզեց դուրս բերի, նրանք չգիտեին, որ արդեն Սարուշեն Ստեփանակերտ այդ ճանապարհը իրենց հսկողության տակ էր, ու այդտեղ ընկնում են կրակահերթի տակ թուրքերի, երկուսն էլ զոհվում։ Իսկ միջև այդ ամուսնուս պապիկը, Շաբո պապիկը, միջև այդ մենք, որ անտառներով դուրս էին գալիս, ինքը մեծ ավտոմեքենայով ուզում էր գար, որ մեզ դիմավորեր, որ ոտքով չգնայինք այդքան տեղը, էլի այդ չիմանալով, որ այդ ճանապարհը թուրքերի տիրապետության տակ է, ընկնում է թուրքերի կրակահերթի տակ, ինքը այդտեղ է զոհվում, իրանց հետևից հենց հոր եղբայրս է ավտոմեքենայով գալիս, եղբորս հետ իրանք էլ տեղ են զոհվում։ Հետո իմացանք հարազատ քրոջս ամուսնու զոհվելու լուրը, ու նաև գյուղից շատ-շատ ջահել տղաներ, հարսիս եղբայրը, ու այդ ամեն ինչը սենց հերթով լսելով, որ արդեն կյանքը լրիվ կանգ էր առնում, ասում էինք, երբ է վերջանալու էլ այս լուրերը, ու հետո միանգամից մեկ էլ է ամենավատ լուրը, որ լքում ենք, պետք է դուրս գանք, որ զոհերին դուրս են բերում, ու մենք էլ պետք է դուրս գանք, որ Արցախը լրիվ հայաթափվում է։ Ամուսինս իր մեքենան գյուղում էր մնացել, ամուսնուս եղբոր մեքենան գյուղում էր մնացել, բայց բարեկամներից մեկը ավտո է տալիս նրանց, ասում է, որ ուղղակի վառելիք չկա, պետք է վառելիք գտնենք։ Ամուսինս ու իր հայրը դուրս էին եկել բենզինի փնտրտուկների, ու ամուսնուս փոքր եղբայրը, չնայած 15 տարեկան էր, բայց շատ հասուն էր, տանը չկարողացավ հանգիստ նստել, ասեց, գնամ, կարողա ինչ-որ բանով ես էլ կարողանամ օգնեմ։ Միասին երեքով հասան, ու այդ չարաբաստիկ պայթունը եղավ։ Ամուսնուս փոքր եղբայրը այդ օրը գտել էինք, հիվանդանոց էինք բերել, ուղղակի 92% վառված էր, այդ գիշերը մահացավ, երեխան չկարողացավ դիմակայել այդ ցավերին, իսկ ամուսնուցս լուր չկար։ Դե ես արդեն երեխայի հետ ընդեղ մենակ էի մնացել, կեսուրս կեսրայս անդադ հիվանդանոցներում փնտրում էին, իսկ ես մենակ տանը չէի կարող մնալ, ես ծնողներիս հետ դուրս եկա։ Սեպտեմբերի 26-ին դուրս եկանք, եկա ես էստեղ, հետո ամուսնուս հայրը մի 3 օր է մնալուց հետո, արդեն որ լրիվ մարդ չկար, վերջին մորգի աշխատողը եկավ, ասեց, որ իմաց չկա էլի էստեղ մնալու, դուք էլ դուրս եկեք, արդեն շատ վտանգավոր ա,
Իրանք են դուրս եկան էստեղ։ Էստեղ գյուղոշականում ենք մնացել ամուսնուս պապիկին ու փոքր եղբորը Արենին հողարկավորեցինք էստեղ օշականում, բայց ամուսնուց էլի լուր չկար, միջև իրենց 45-ի օրը, հետ պայթունի հետևանքով զոհվածների հենց 45-ի նախորեին ԴՆԹ-ի լուրը հաստատվեց։ Ես փորձում եմ ապրել հանուն թղայիս, փորձում եմ տալ իրան այն ամեն ինչը, ինչ կտար իր պապան։ Իրականում շատ դժվար է այստեղ նորից սկսել ապրելը, չնայած էլի հայրենիքում ենք ապրում, բայց մեկա մեր հայրենիքը Արցախն էր, ու նաև այդքան մարդկանցից, այդքան կորուստներից հետո է, որ դաժե շնչելը մեր համար դժվար է, բայց հանուն իրանց երեխեքի, հանուն եղբորս երեխաների, իմ երեխի, իմ տղայի, փորձում ենք նորից ուժ գտնել, նայում ենք մեր ծնողների աչքերին ու փորձում ենք մենք ապրելով նաև իրանց ապրելու իմաստ տանք, որտեղ իրանց համար էլ իրականում շատ-շատ դժվար է։ Այստեղ հայորդի թիմն է շատ օգնում Վաչեի գլխավորությամբ, տարհանման առաջի օրվանից մեզ ընդունել է Հանքավանի իր ճամբարում, մինչև որ փորձեին գտնել տներ, վարձով տներ, տները գտնելուց հետո արդեն տեղափոխվեցինք էլի օշական, ծնողներս էլի օշականում են ապրում, ամուսնուս ընտանիքն էլ է օշականում, ես ապրում եմ ամուսնուս ընտանիքի հետ։ Հետո Վաչեն խոխակենտրոն է բացում Երևանում, հատուկ Արցախի զոհված տղաների, զոհված հերոսների, երեխաների համար։ Խոխակենտրոնը ինքը ուներ նաև Արցախում, Կարմիր շուկայում, ու հետո, որ արդեն կորցրեց այնտեղի խոխակենտրոնը, վերաբացեց այստեղ, այնտեղ օրինակ սահմանամերձ գյուղի երեխաներն էին հաճախում, իսկ այստեղ զոհված տղաների երեխաներն են աշխատում, 3-6 տարեկան երեխաներն են։ Կենտրոնում ամեն ինչ անց ենք կանցնում բարբարով, որտև երեխաների համար իրականում դա էլ է տրավմա, հաճախել մի անգամից ուրիշ մանկապարտեզ, ուրիշ լեզու, փորձում ենք գոնե այդ մի փոքր բանով հեշտացնել նրանց հաղորդակցվելու միջոցը, ու նաև ինչու չէ, որ պահպանենք մեր բարբարը, մեր արցախյանը։ Իրականում այդ կենտրոնում աշխատանքի անցնելը ինձ մեծ ուժ է տվել, որովհետև նայելով այդ երեխաների աչուկներին, դու քեզ թույլ չես տալիս թուլանալ, իրավունք չես տալիս պարզապես, որովհետև իրանք կորցրել են իրենց ամենաթանկը, ու դու փորձում ես ուժ գտնել քո մեջ, որ իրանց մի թեթև գոնե երջանկություն տաս։ Նույնը նայում եմ իմ երեխայիս աչքերին ու փորձում եմ ուժ գտնել, փորձում եմ հիշել ամուսնուս ասած բառերը, տված խորհուրդները, ու շարունակել ապրել առանց նրա, բայց միշտ նրանով։